ամսույի մից արդեն Անտալիայում ենք, ու բնականոն հունով ընտանում է ավակը, արդեն հասցրել ենք երկու հանդիպում անցկացնել, առաջինը խաղացին 11-ին Դանիայի առաջին լիգայի Լոնգբյու թիմի հետ, երկրորդը 14-ին 3 Անզանի Տերգուսի հետ. Վատ չէ, տեղաներն աշխատում են ես պահին, գրեթե թիմը կոմպլեկտավորել ենք, այսօր մեզ երևի տվեր չխաղացով լինարնա, լավ կեղը, ու ամեն ինչ նորմալ է, ևս երկու հանդիպում կանցկացնեն ենք, երրորդ խաղը նախատեսված է 18-ին, վերջի խաղը խաղանք 22-ին. 18-ին խաղալու ենք Սիբիրի հետ, Ռուսաստան առաջին լիգա, 22-ին Ղազախական Աջայիկի հետ. Թիմի նորեկների մասին ինչ կասեք, նաև Բրլևիչն է, միացել թիմի ինչ վիճակին ունենք. Բրլևիչը երեք մոտավորապես 75 րոպե խաղաց, վատ տպավորություն չթողեց, երեք փորձարկեցինք նորեկ Մակեդոնիայից, բնականաբար առաջորդ նոր միացել, Կլիմայի հետաքրքրության հետ կապված խնդիրներ կար, մոտավորապես 20-րդ խաղա ժամանակ ստացավ, լիարժը պատկերացնք կազմենք 18-ին, պլանավորել ենք ամբողջական հանդիպում անցկացնի, տեսնենք ինք կարծիքով 18-ից է դնալ, ռեալ պատկերացում կարելի է կազմել նորեկների վերաբերյալ. Ենթարձակվողի դիրքում է հանդես գալիս, այս նաև խաղում է ծախեզրային կիսապաշտպանի դիրքում։ Լավ, շնորհակալություն։